Ողջույն, առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը։ Սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան Ադրբեջանը լայնածավալ ռազմական հարձակում է սկսել Արցախ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով։ Արցախի պաշտպանության նախարարությունից հետ տեղեկանում ենք, որ ամբողջ գիշերվա ընթացքում ճակատային գծի բոլոր ուղղություններով շարունակվել են մարտական գործողությունները, առավել ինտենսիվ մարտեր են ընթացել հյուսիսային և հյուսիս-արևելյան հատվածներում։ Տաղավարում այսօր հյուրընկալել եմ Իրանագետ Աննա Գևորքյանին։ Բարև ձեզ, Տիկին Գևորքյան։ Նախքան ստեղծված իրավիճակում Իրանի դիրքորոշման անդրադառնալը, խոսենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի վերջին հայտարարությունից կապված Արցախյան հակամարտության սրացման հետ։ Վերջին անգամ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Արցախյան հակամարտության թեման քննարկել է շուրջ 3 տասնամյակ առաջ։ ՄԱԿ-ը կողմերին կոչ արել անհապաղ հրադադար հաստատել և իր լիակատար աջակցությունն է հայտնել ԵԱԿ Մինսկի խմբի միջնորդական առաքելությանը։ Հայտարարության մեջ ոչ մի խոսք Թուրքիայի մասին և միևնույն ժամանակ հղում չի արվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախինում ընդունված բանաձևերին։ Ինչպես է գնահատում առհասարակ այս հայտարարությունը։ Շնորհակալություն։ Նախ իսկապես, ինչպես ճիշտ նշեցիք, նախինում ընդունած բանաձևերին հղում չկատարելը չափազանց կարևոր իրողություն է։ Մենք բոլորս գիտենք, որ և ՄԱԿ-ը, և մյուս միջազգային կառույցները, երբ որևէ առիթով և հատկապես այսպիսի էսկալացիայի պայմաններում պիտի քննարկեն կամ անդրադառնան Ղարաբաղյան հարցին, մենք բոլորս բնականաբար ակնկալում ենք շատ ավելի կտրուկ, շատ ավելի խիստ դիրքորոշում հարցակողական քաղաքականություն վարող և հայատյաց քաղաքականություն վարող երկրների հանդեպ, բայց պիտի հաշվի առնենք, որ քաղաքականությունը դա նվազագույն, այսպես ասած, վնասներով և առավելագույն մեզ համար օգուտներով հայտարարությունների և բանաձևերի համար պայքարն է բոլոր դաշտերում, քաղաքական հատկապես, և հաշվի առնելով, որ այսպես շատ բավական շտապ գումարվեց, ներառվեց օրակարգում նաև անվտանգության խորհրդի այս հարցը, և այն հանգամանքը, որ Ադրբեջանն ու Հայաստանը հնարավորություն չունեին մասնակցելու և իրենց տեսակետները ներկայացնելու, իսկ Թուրքիան անդամ է այդ խորհրդի, շատ ավելի կարող էին այսպես մտահոգիչ ձևակերպումներ լինել, և այս առումով շեշտադրումը այն հանգամանքի, որ ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում պիտի կարգավորվի հարցը, սա նույնպես չափազանց կարևոր էր, որովհետև գաղտնիք չէ, որ և նախկինում բազմիցս փորձեր են արվել, և այս պայմաններում էլ, էսկալացիայի պայմաններում Թուրքիան անվերջ շեշտադրում է այն հանգամանքը, որ իր մասնակցությունը կարևոր է Ղարաբաղյան հարցի կարգավորման համար, ընդ որում բոլորս հասկանում ենք և հիմա նաև տեսնում, որ իր համար կարգավորում ասվածը ռազմական կարգավորում է նշանակում, և սա թույլ չտալը և ձևաչափը բանակցությունների չփոխելը մեր շահերից է բխում, և չափազանց կարևոր է, որ այս հայտարարության մեջ սա այս կետը ներառված էր։ Խոսենք ստեղծված իրավիճակում Իրանի դիրքորոշման մասին, ինչպես և սպասելի էր, Իրանի պաշտոնական հայտարարությունը հավասարակշռված էր ինչ-որ տեղ նաև չեզոք դիրքերից։ Թուրքիայի ակտիվ ներգրավվածությունը այս անգամ հակամարտությանը որքանով է առհասարակ տեղավորվում տարածաշրջանում, հա, Իրանի ծրագրերի և Իրանի շահերի մեջ, առհասարակ ինչպիսին են տրամադրությունները Իրանում և իրական քաղաքականության ռեժիմում, հա, ինչ դիրքորոշում կորթեգրի Թեհրանը։ Նախ կուզեի անդրադառնայինք, թե առհասարակ Ղարաբաղյան հակամարտության հետ կապված Իրանի դիրքորոշումը ինչպիսին է եղել, մենք բազմիցս առիթ ենք ունեցել նաև ձեր տաղավարում սրա մասին խոսել, այն որ պաշտոնական մակարդակում չեզոք, իսկ հաճախ շատ գործընկերային հարաբերությունները մեզ, հայ-իրանական, Հայաստան-Իրան օգնում են, որպիսի այս հակամարտության մեջ նշածս ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափից դուրս այլ օրակարգերը այսպես շատ ակտիվ չլինեն, սա փաստ է, և փաստ է այն պատճառով, որ այստեղ մի շեշտադրում եմ ուզում անել,
ցանկացած երկրի հետ մեր հարաբերությունները եւ այդ երկրի արձագանքը Ղարաբաղյան հակամարտությանը դիտարկելիս պիտի հաշվի առնենք, որ նախ եւ առաջ երկրները իրենց շահերով են առաջնորդվում, իսկ տվյալ դեպքում Իրանի համար երկու գերկարևոր խնդիր կա այստեղ։ Մեկը Ադրբեջան-Թուրքիա, այլ ավելի սերտ կապը չեզոքացնելը, նկատի ունեն ես եւ աշխարհագրորեն եւ քաղաքական իմաստով, եւ այստեղ շահի առանցքային խնդիրն է Իրանի այն հանգամանքը, որ Իրանի հյուսիսում գտնվող ադրբեջանախոս իրանցիները, որոնց շրջանում ոչ մեծ հատվածում, բայց կան ուժեր, որոնք փորձում են տարածել պրոթուրքական, պանիսլամական, պանթուրքական գաղափարախոսություններ, կարողանան դրանք չեզոքացնել։ Եվ երկրորդը, իհարկե, Իրանի համար չափազանց կարևոր է, որ հարցը լուծվի տարածաշրջանային ուժերի եւ հատկապես հակամարտող կողմերի եւ ԵԱԿ-ի Մինսկի համանախագահության շրջանակներում, որպիսի միջազգային խաղապահների կամ որևէ երկրի խաղապահների ներկայության մասին այսպես խոսույթն անգամ տեղ չունենա։ Հիմա այս բոլորը հաշվի առնելով, բնականաբար այս անգամ, երբ գործուն մասնակցություն ունի Թուրքիան, եւ ոչ միայն Թուրքիան, այլ նաեւ կոնկրետ փաստեր կան նաեւ Սիրիայից բերված ահաբեկչական խմբավորումների վերաբերյալ, այս հարցը բնականաբար չի սպրդել նաեւ Իրանի ուշադրությունից, եւ ես հետեւում եմ մամուլի արձագանքներին, նաեւ մամուլում ակտիվորեն տարածվում էին այս փաստերը, եւ սա նշանակում է, որ կոնկրետ Իրանի հյուսիսում արդեն բոլոր այն ուժերը, որոնք վտանգ են ներկայացնում Իրանի ազգային անվտանգությանը, եւ որի համար իր ողջ ռազմական ներուժի ամենակարևոր առանցքային ուժերը, որոնք որ պայքարում էին Սիրիայում, Իրաքում, այլ երկրներում, որպեսզի այդ ուժերը չկարողանան հասնել Իրան, հիմա փաստորեն շատ ավելի մոտ Իրանի հյուսիսային սահմանների մոտ են։ Երկրորդն իհարկե նաև Թուրքիայի դերակատարությունը, ինչքան էլ Թուրքիայի տնտեսական առումով, քաղաքական առումով որոշակի բալանսավորված քաղաքականություն վարեն, Թուրքիայի բանակը, Թուրքիայի զորքը, զինված ուժերը երբեք որևէ կետում աշխարհի թեժ հակամարտությունների որևէ կետում նույն շահերը չունի, ինչ Իրանը եւ Իրանի զինված ուժերը։ Հետևաբար այս հանգամանքը բնականաբար փոքրինչ փոխել է նաեւ ընդհանուր մոտեցումները Իրանի դիրքորոշումների, թեև պաշտոնական մակարդակում դեռևս պահպանվում է այդ չեզոքությունը, բայց դատելով այն վերլուծականներից, որ հայտնվում են իրանական մամուլում, շատ սթափ են գնահատում Իրանի եւ ռազմաքաղաքական եւ վերլուծական շրջանակները այն բոլոր վտանգները, որ ներկայացնում է ստեղծված իրավիճակը։ Այստեղ կուզեի անդրադառնալ նաեւ այն խնդրին, որ իհարկե գաղտնիք չէ, որ պաշտոնականի կողքին իմ նշած Իրանի հյուսիսային նահանգներում հատկապես կրոնական ներկայացուցիչները, հոգևոր առաջնորդի ներկայացուցիչները հյուսիսային այդ նահանգներում եւ նախկինում եւ 90-ական թվականներին եւ ապրիլյանի ժամանակ հանդես էին գալիս ճիշտ հակառակ դիրքորոշումներով պաշտոնականից զատ, եւ դա շատ հաճախ այսպես խուճապային տրամադրություններ էր նաև առաջացնում մեր արձագանքների մեջ, հասարակական արձագանքների նկատի ունեմ։ Այստեղ ուզում եմ եւս երկու շեշտադրում անել։ Նախ այն, որ սա մեծամասամբ արվում է ներքին լսարանի համար եւ կրքերը թեժացումից, այսպես ասած, հետ պահելու։ Երկրորդը, ես արդեն նշեցի, որ ցավոք սրտի իհարկե կան որոշակի ուժեր եւ Ադրբեջանի կողմից հովանավորյալ ուժեր, որոնք փորձում են այդ հյուսիսային նահանգներում այդ գաղափարախոսությունը, որ իրենք Ադրբեջանի հետ նույն ժողովուրդն են եւ տարբեր երկու պետություններում եւ պիտի օգնեն իրար եւ պիտի ջիհադի մասնակցեն։ Հակամարտության կրոնական երանգավորում տալու այս հանգամանքը իհարկե փորձում են տարածել։ Այս պարագայում այն հանգամանքը, որ Իրանի ուրբաթորյա աղոթքի առաջնորդ են նրանք կոչվում, ներկայացուցիչներ են, որ ներկայացնում են հոգևոր առաջնորդին Իրանի, երբ նրանք այս մասաների այսպես քիմքին հաճո հայտարարություններ են անում, դա նաև հնարավորություն է տալիս
այդ մասաներին կառավարելի դարձնել, որովհետև եթե իրենք դրա մասին չխոսեն, այն ուժերը, որոնք դրսից են հովանավորվում, շատ ավելի ակտիվ կլինեն եւ նրանց այսպես վերահսկելը դուրս կգա իրանի պետության ձեռքերից եւ այս առումով իհարկե ՏՀՃ նման հայտարարություններ լսել է, բայց պիտի հասկանանք, որ սա նույնպես վերահսկողության տակ պահելու իրավիճակը վերահսկողության տակ պահելու նպատակ ունի։ Եվ երկրորդը, որ ուզում էի նշեմ, այն հանգամանքն է, որ այսօր, երբ խոսեցինք ահաբեկիչների եւ Թուրքիայի ներկայության Ադրբեջանում, նույն այս մարդկանց շատ փոքրաթիվ, եթե անգամ լինեն, որոնք կցանկանան ցանկություն կհայտնեն գնալու այնտեղ, սա նշանակում է պատկերացնել մի իրավիճակ, որ իրանցիները կողք կողքի լինելու են մարդկանց հետ, որոնց դեմ պայքարում են Սիրիայում, որոնց դեմ պայքարում են Իրաքում, եւ որոնց ոչնչացնելը եւ որոնց ընդհանրապես տարածաշրջանից դուրս հանելը բխում է Իրանի ազգային անվտանգության շահերից եւ որի մասին ամենօրյա ռեժիմով խոսում է Իրանի եւ քաղաքական եւ ռազմական վերնախավը։ Այս իմաստով չափազանց կարեւոր է, որ հասկանանք, խոսքը հանրության մասին է մեր, որ էմոցիոնալ դատողություններով եւ էմոցիոնալ արձագանքներով ավելի շատ վնասում ենք մեր թե ներքին ընդհանուր տրամադրվածությանը եւ թե մեր հարաբերություններին մեր հարևանների հետ, որովհետեւ համայնքային այդ մտածողությունից, որ մենք պիտի նեղանանք, ինքներս այլ երկրներից ինչ որ բան պահանջենք, պիտի մի կողմ դնենք, եթե կա պետություն եւ բարեբախտաբար պետությունը փորձում է անել ամեն ինչ իր ինքնիշխանությունը էլ ավելի բարձր մակարդակի հասցնելու վրա, ուրեմն ցանկացած երկրից որևէ բան պահանջելիս պիտի ապավինենք մեր երկրի պետական խողովակներին եւ պետական քաղաքական ինստիտուտներին։ Եթե այսինքն եթեն երևի մի կողմ դնենք, վստահ եմ, որ ամեն ինչ արվում է, որպեսզի այդ գիտակցումը, որ նաեւ մեր տարածաշրջանի երկրների շահերից է բխում, որ այս հանուն ինքնիշխանության պայքարում Հայաստանը չձախողվի, այդ համոզմանը գալու համար պիտի մենք օգնենք եւ հասարակական մակարդակում եւ պետական մակարդակում։ Եվ խոսքն այստեղ ոչ միայն Իրանի մասին է, այլ նաեւ մեր մյուս հարևանի Վրաստանի մասին է, որովհետեւ նեղանալը անգամ միջանձնային հարաբերություններում հոգեբանական խնդիր է համարվում, իսկ պետական ու միջպետական հարաբերություններում չի պիտի գոյություն ունենա նման բան։ Եվ եթե այս կամ այն իրավիճակում մեր հարևան երկիրը պահում է իրեն այնպես, որ կուզեինք այլ կերպ պահեր, ուրեմն մենք թերացել ենք բացատրելու, որ այս շահը բխում է ոչ միայն մեր ինքնիշխանության այսպես դիրքերից, այլ նաև մեր հարևանների, որովհետև ահաբեկիչները տարածաշրջանում միայն մեզ համար չի, որ եկել են եւ շուտ չեն լքելու, եթե Աստված մի արածցե մենք ցախող ենք նրանց դեմ պայքարում։ Ահաբեկիչներն այստեղ եւ Պանկիսից են ոչ հեռու գտնվում եւ Իրանի հյուսիսային նահանգներից, հետեւաբար նրանց դեմ պայքարում կոշտ դիրքորոշում հայտնելը եւ ամեն ինչ անելը, որ բացառվեն հետագա համալրումները այդ շարքերի, բխում է ոչ միայն մեր շահերից, այլ նաև մեր հարևանների շահերից։ Եվ երկրորդը կուզեի անդրադառնալ նաև այն հանգամանքին, որ անվերջ ապատեղեկատվությունները տարածել է ու մեր պետական ինստիտուտներին պարտադրել է, որ հսկայական ժամանակ ծախսեն այդ ապատեղեկատվությունը հետքերի վրա։ Վրաստանի մասով էր վերջին ապատեղեկատվությունը։ Վրաստանի մասով եւ Իրանի մասով էլ հաճախ սպրդում են նման բաներ, դա նշանակում է թիկունքում այսպես խոցելի լինել։ Մենք պիտի հաշվի առնենք, որ ցանկացած այդպիսի ապատեղեկատվություն նաև թիրախային օգտագործվում է եւ պատահական չի հայտնվում դաշտում, եւ պիտի շատ զգոն լինենք եւ հասկանանք, որ այս իրավիճակում հավելյալ լարել իրավիճակը նաեւ մեր հարևանների հետ, դա ճիշտ խոցում է մեր անվտանգության շահերը։ Եվ ցանկացած տեղեկություն, ցանկացած լուր, ցանկացած
înspes voci corect bănăroșum, voș taște beri vom vrea stani Irani, mer al gorți în cheneri verea bere, al cea fazan zgușa vor piti lineg, am paiman ceșteng ahpiuneriți, e ancam ahpiuneriți cește luțeto și ați zgușa vor lineg mer reacția nerum. Twitter-ում ռազմական տեխնիկայի լուսանկարներ են հրապարակվել, որոնք այդ հրապարակման համաձայն պատկանում են Իրանի զինված ուժերին եւ շարժվում են Ադրբեջանի հետ սահմանի ուղությամբ, որտեղ էլ տեղակայվելու են ըստ տեղեկատվության։ Հետաքրքիր է ունեք տեղեկություն այս մասով, իրանական մամուլը որևէ կերպ անդրադարձել է այս թեմային, հիշեցնենք, որ ավելի վաղ Ադրբեջանի կողմից արձակված երկու հրթիռ մամուլի հրապարակումների համաձայն ընկել են Իրանի Շարավգյուղի հարևանությամբ, իսկ Իրանի զինված ուժերը հյուսիս արևմուտքում գտնվող Մալեկան գյուղի մոտակայքում ոչնչացրել են անհայտ անօթաչու թռչող սարք։ Տեխնիկայի վերաբերյալ լուսանկարները եւ կային նաեւ այլ լուսանկարներ այն մասին, որ Իրանով ենք մենք զենք զինամթերք ստանում, բոլոր այդ դեպքերը, որտեղ որ նաև լուսանկարներ կան, շատ մեծ է հավանականությունը, որ նրանք հավելյալ այսպես իրավիճակը թեժացնելու եւ կրքեր բորբոքելու նպատակ ունեն։ Կոնկրետ հյուսիսում զինտեխնիկայի տեղադրման վերաբերյալ ինքս մամուլում, իրանական մամուլում չեմ հանդիպել նման տեղեկությունների, բայց դա չի բացառվում, հաշվի առնելով հենց այն հանգամանքը, որ ինչպես նշեցիք, հրթիռներ են ընկել նաև իրանական տարածք, ինչերոս նաև ապրիլյանի ժամանակ Խոդաֆերինի տարածքում կար այդ խնդիրը, որովհետև սահմանը չափազանց իհարկե մոտ է եւ չպիտի մոռանանք, որ Իրանը նաև միակ երկիրն է, որ սահման ունի եւ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Ադրբեջանի հետ։ Հետևաբար բոլոր այդ սրված իրավիճակում ռազմական գործողությունները անմիջական նաև ռիսկ են պարունակում իրենց մեջ Իրանի հյուսիսի համար եւ չի բացառվում, որ այդտեղ ուժեր տեղակայելու եւ ավելի ամուրը թիկունքը ամրացնելու խնդիր լինի։ Բայց այս մասով նույնպես ես կուզեի մենք շատ զգուշ լինենք զենք զինամթերքի, զինվորականների այդ տեղաշարժման մասին նաև տեղեկությունների, որովհետև նախ դրանք լուսանկարելը չի կարող լինել պաշտոնական աղբյուրներից, որովհետև դրանք նույնպես անվտանգության խնդիր են իրենց մեջ պարունակում եւ դրանք որպես կանոն աշխատում են զերծ մնալ որևէ տեսակի լուսաբանումից, եւ երկրորդը, քանի որ անդրադարձանք զենք զինամթերքի տեղափոխմանը, նաեւ տեղեկություններ են շատ ակտիվ տարածվում եւ շատ կրքեր են բորբոքում կապված նրա հետ, որ մենք Ռուսաստանից զենք զինամթերքը ստանում ենք Իրանից այս օրերին, որովհետև Վրաստանը իբրև թե թույլ չի տվել, որ դա տեղափոխվի։ Այստեղ երկու հանգամանք եմ ուզում շեշտեմ. նախ Վրաստանի պաշտոնատար անձինք արդեն իսկ խոսել են նրա մասին, որ իրենք երկու կողմին էլ զգուշացրել են եւ Ադրբեջանին եւ Հայաստանին, որ տարանցիկ զենք օթային ճանապարհով չի գնալու որևէ տեղ, այսինքն սա նորություն չի եւ սա մի բան է, որի մասին մեր պաշտոնյաները տեղյակ են, ոչ այս օրերին ընդունված որոշման մասին է խոսքը։ Եվ երկրորդը, ինչ վերաբերում է ցամաքային այդ փոխանցումներին, օթային եւ հետո ցամաքային, կան նաեւ հստակ չափանիշներ, թե որ երկրով տեղափոխման դեպքում ինչ զենքերի հնարավորություն ունենք տեղափոխելու եւ ինչ ընթացակարգեր կան։ Հետևաբար ընտրելը, թե որ երկրի ճանապարհով բերել, դա նույնպես մեր որոշումների տիրույթում է։ Եվ այս հանգամանքը հաշվի առնելը, որ մենք ենք որոշում ի վերջո, թե ինչ ճանապարհով, ումից եւ ինչպես բերել զենքերը, չափազանց կարեւոր է, որ մեր հասարակությունը նույնպես մտքին պահի ամեն անգամ այդպես արձագանքելիս, թե այս երկիրը սա չթողեց, մյուսը այն, մյուսը չթողեց, որովհետև հիշեցնում եմ էլի, չափազանց կարևոր է հիշել, որ ինքնիշխան պետություն ենք եւ մեր հարաբերությունները կարգավորելիս բոլոր այդ հարցերը հաշվի են առնվում։ Իրանը պաշտոնական մակարդակով պատրաստակամություն է հայտնել որպես միջնորդ հանդես գալ հակամարտության կարգավորման հարցում, ինչ է կարծում Միսկի կամ արդեն ոչ Միսկի, հա, այդ ձևաչափին միանալու ակնկալիք ունի Թեհրանը։ Թեհրանը ավելի շատ նպատակ ունի անձամբ միջնորդ լինելու,
Բայց մենք գիտենք, որ մեկ ձախողված փորձ այդպիսի եղել է 90-ականներին Ռավսանջանի գլխավորությամբ, դրանից հետո նրա դիրքերը շատ իհարկե թուլանում են այդպես որպես միջնորդ հանդես գալու, բայց երկրորդը իհարկե մեզ համար չափազանց կարևոր է, որ Իրանի նման ցանկության դեպքում չափազանց դժվար է լինում խոսել նրա մասին, որ Մինսկի, այսինքն եթե մենք համաձայնում ենք, Մինսկի խմբի ձևաչափի փոփոխություն է արդեն մեր շահերից չի բխում, և երկրորդը իհարկե, երբ Իրանը խոսում է դրա մասին, անմիջապես Թուրքիան ասում է, որ ուրեմն տարածաշրջանային ուժերով պիտի դա լուծենք, ինչը բացարձակ մեր շահերից չի բխում, բայց միջնորդական առաքելության պատրաստակամությամբ Իրանը հանդես է գալիս միշտ շատ ակտիվ էսկալացիաների ժամանակ և նաև դրանից դուրս։ Եվ երբ փորձում են օրինակներ բերել տարածաշրջանի այլ խնդիրների հետ կապված տարածաշրջանային ուժերի միավորմամբ հարցերի լուծումը, ինչպես Սիրիայի դեպքում օրինակ կամ այլ հարցերի, այստեղ չափազանց կարևոր է այդ շեշտադրումը, որ մենք միշտ անում ենք, որ տարածաշրջանի մյուս երկրները շահագրգիռ կողմեր են, և հետևաբար ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափը միակ ձևաչափն է, որ ունակ կլինի այս հարցը լուծել քաղաքական և բանակցային ճանապարհով, և սրա ձևաչափի փոփոխությունը չի բխում մեր շահերից և չի բխում նաև միջազգային կառույցների ընդունած գործելավոճից, որ պատվիրակել է այդ ձևաչափին, և պիտի ամեն ինչ անենք, որ այդ ձևաչափը ոչ միայն ձևական, այլ նաև բովանդակային լուրջ դերակատարում կարողանա ունենալ։ Եվ այդտեղ նաև բազմաթիվ անգամ այդ մասին նշվում է, որ միակ ձևաչափն է նաև, որտեղ Ռուսաստանն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն միատեսակ դիրքորոշում, այն է լուծել խաղաղ ճանապարհով, և հետաքրքիր է նաև, որ փորձերը դուրս բերել այդ ձևաչափից և տարածաշրջանային ուժերի ավելի ակտիվ դերակատարումը շեշտադրել է, նաև երբեմն Ռուսաստանն է շեշտադրում, բայց կարծում եմ, որ ամեն ինչ պիտի արվի, որ այդ ձևաչափը պահպանվի, չի ենթարկվի։ Թինգևորքյան, և վերջում, պատերազմական իրավիճակում ոչ պակաս կարևոր է նաև մեր դիվանագիտական կորպուսի աշխատանքը, ինչ անելիքներ ունենք հենց իրանական ուղղությամբ, և ունենք հնարավորություն խաղարկելու Իրանի դիրքորոշումը հոգուտ մեզ։ Կարծում եմ, որ մեր հետևում եմ նաև դեսպանատան աշխատանքին, այստեղ այս պարագայում, ինչպես նախկին մի քանի ամիսների ընթացքում էլ, ամենազգայուն թեման դա մեր և Իսրայելի հարաբերությունների նոր մակարդակի բարձրացնելու փորձն է, և այս ուղղությամբ դեսպանատումն աշխատում է, և խաղարկելուն ես շեշտեցի այդ հանգամանքը, որ այստեղ արդեն խնդիրը ոչ միայն մեր շահերն են, այլ այն, որ մեր շահերը և մեր ինքնիշխանությունից բխող շահերը համընկնում են տարածաշրջանի երկրների շահերի հետ։ Եվ այս հանգամանքը տեղ հասցնելու համար, այո, մեր դիվանագետները շատ ավելին հավանաբար պիտի անեն, և դա ոչ միայն Իրանում, նաև Վրաստանում, որովհետև ահաբեկիչների դեմ, ռազմական հանցագործություն կատարողների դեմ ձայն բարձրացնելը, եթե երկիրը չի կարողանում իրեն թույլ տալ, ուրեմն ինքը խնդիր ունի ինքնիշխանության, և օգնել հարևանին ինքնիշխանությունը բարձրացնել, դա նշանակում է հնարավորություն տալ նաև, որ իր կապանքները, որոնք սեղմում են հնարավորությունները ինքնիշխան երկրի դիրքերից խոսելու, թուլացնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում, հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է իրանագետ Աննա Գևորգյանին առայժմ։